ձեր քաղաքական ուժերը տոհմիկ կաշառակերության ջահակիրներն են, հասկանում եք։ Ես պատկերացնում եմ, էլի, օրինակ Վարդանիկը, ես պատկերացնում եմ Վարդանիկը ինչքան է սպասել այդ օրվան, որ ինքը դառնա քաղաքապետ ու ասի ես սա հələ բերեք տենամ ինչ կա չկա ստեղ։ Ու հասկանում եք, Վարդանիկը ոնց որ ձեր անոնսն է, ոնց որ ձեր անոնսն է, ձեր իշխանության, հիմա մենք թիզերը կամ, հա, էլի Վարդանիկը, կարելի է նայել Վարդանիկին եւ տեսնել, թե ինչ կլինի, եթե հանկարծ մի օր դուք իշխանության գաք։ Այ տենց այսպես բան եք անելու, սենց բանը ձեր ախորժակները բացվելու է, որ ոնց եք դուք գալու հերթական անգամ անելու են, որին որ դուք ընդունակ եք, միակ բանը, որին դուք ընդունակ եք, դա է։ Կաշառակերություն, ընդ որում շատ մանր, շատ ինտելեկտը չպահանջող, ընդ որում միշտ դա հիմնավորելով ինչ որ ազգային, այս բանել է, չէ, նախագիծներ էր, ազգային, բա ազգային կաշառակերություն չի դա։ Բա որ այդ կաշառակերությունն է բան անում, ասում է եկեղեցուն պարտք եմ, պիտի տամ։ Դուք հասկանում եք, դուք եկեղեցին դրել եք